Ձերմա սետղամ գուրջանիս ռայոնի սպլս չումլախ սերյոզուլի զարալի միակենը գանատ գուրեբուլի ավենախեմի դա խեխիլիս բաղեմիստ, իկի է դախլովիտ ոտծուծ կարձլ դադա մոսավրիս որմոցի պրոցենտի գանատ գուրա։ Ադվլովրութույ Սոպլ չումլախշիմ ծխորեբի ոմար բուրդի աշվելի էրթի հեկտարի վենախիդան ծալ շվիտ տոն ամդեղ ուրդնիս մոսավալ սելոդա, թումցած ուխանդել մածլի էր մասետղամ վազիմ թլի անատ գահունատ գուրա։ Կլեխի Բուրդի աշվիլ էպիս մդգոմարի ոպաշի աղմոչնդը գուրջանիս ռայոնշիմ ծխովրեբի գլեխեպիս ումրալ էսոբա, սետղամ ռոմլսած թանդլի էրի կարից էրթոդա, վենը խեպտան էրթատ ատմիս բաղեպի, սիմինդի դա բոսնեուլի Հավիր իսի մետի ունա կոնդես աղարմիցի։ Ուղորև թրոն կոգրած պոտոլի սայրտոտ աղարակ, սլովիոս, ապսոտ էրդ գամխմարի եխո պոպոքի, ուկե ունդա դագվ գլիջա, մագրա մակաց միծաստան չայիշա, միծազեց գայի պանտա է սլովիոս Գուրջանիս մունիցիպալիտետիս գամգեո բաշի ամբոբ են ռոմ շեկնույլիա սպեցիալուրի կոմիսիարոմելից դղեզդիլիդան մոսախլեո բաշի ստիկիզգան միխենե բուլ զարաս սիտլիս. Հեստիլիտան կամ կարպաշտին սամուշավոչ գոգի ծասուլի ասոպասի, ատկեզ ես ալոս հիալուր վիտարեպաս, դա համիշ ենդը կաղտեպացնովիլի թուրա զարալի միակենա մուսախտելոպաս կուշին մոսուլմաս հետվա։ Սարալիս ոդենո բարամդենի մետ գշի կաղտեպացնովիլի, թումցա մի իղեպստուարա դազարալ